Նախագահի Եթե իրանց նման պիղծերը կարում են իրանց թույլ տան հերոսների մայրերին ոտ ու ձեռան են տանեն, իրանք կպել են մեր ամենը նուրբ տեղը սրբությանը, ես իրանց սրբությունը ձոգի բերանով, ձոգի բարերով, եղավ իմացեք, Վարդան Ղուկասյանի բարերով, իրանց ընտանիքը, իրանց են ամենը մարդաշիս, մինչև հոր գերեզման մերելը, մինչև մերելի ոսկորը, պետք երեք լավ եք արա, հրամանտապողն է հրամանկատարողն է, պատկերվեի կարա, թուրքի լամը, երեք եքին մենակ շուրքը, դնեի կասնեն,